Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիայի տաղավարում այսօր զրուցելու ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի հետ։ Պարոն Խզմալյան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Բարի շնորհակալ եմ ես։ Պարոն Խզմալյան, մենք տեսնում ենք, թե Հայաստանում ինչ է կատարվում։ Կալանավորումներ, ճնշումներ, անգամ հոգևորականների են արդեն հերթասել եկեղեցու դեմ, քանի որ դուք հանդես եք գալիս որպես Եվրոպամեդ, ԵՄ-ին անդամակցելու այդ տեսակետն եք առաջ տանում, այս պայմաններում դուք ինչպես եք գնահատում, որ նույն ԵՄ-ն, ու տարբեր կառույցներ, ովքեր ամեն օր խոսում են մարդու իրավունքների, ազատությունների մասին, այս դեպքում լռում են այս ճնշումների վրա։ Ձայնագրություններ, տեսաձայնագրություններ են հրապարակվում։ Այս process-ը ինչպես է գնահատում ու Եվրոպան փորձում է կարծես աչք փակել, այդպիսի տպավորություն կա։ Ինչ կասեք։ Կարծում եմ թյուր տպավորությունը, որովհետև եթե ուշադիր լինեք, հենց Երևանում օրեր առաջ տեղի ունեցած Եվրոնեստի Եվրոխորհրդարանականների մասնակցությամբ նիստում 3-4 պատգամավոր ուղիղ խոսել են այդ մասին, նշելով, որ բռնաճնշումները, որ մարդու իրավունքների եւ անմեղության կանխավարկածի ոտնահարումը եվրոպական քաղաքակրթությանը, խոսքի եւ խղճի ազատությունը չեն համապատասխանում։ Այդ մասին ասվել էր։ Դա բավարար արձագանք համարում եք։ Մենք լսում ենք, որ կառույցները եվրոպական հիմնականում հայտարարություն են անում, ասում են ողջունում ենք խաղաղության գործընթացը, այդքանով վերջ, բայց թե ինչ է կատարվում, ներսում ինչ ճնշումներ կան, ձերկալանավորումներ, ձերբակալություններ, այս մասին Ես ոչ լրագրող եմ, ոչ քաղաքական վերլուծաբան։ Թե վերլուծաբանությունը մտնում է մեր քաղաքական գործիչների, կուսակցությունների օրակարգի մեջ։ Ոստի ես դա համարում եմ մեր աշխատանքը եւ Եվրոնեստի ընթացքում, իսկ մինչեւ դա Եվրոպա այցելելուց ես հանդիպում էի Եվրոխորհրդարանի, Եվրոմիության падգամավորների հետ, եվրոպական տարբեր խորհրդարանների եւ ես ոչ թե տպավորությունները, ես պարզապես ասում էի նրանց մեր մտահոգությունները, որտեղ այն ինչ դուք ասացիք, դա նաեւ մեր մտահոգությունն է, ես համարում եմ, որ այս միջոցներով Եվրոպա հնարավոր չէ մտնել եւ Եվրոպան չի էլ ընդունի մեզ այս վիճակում, այդպես որ մենք խոսում ենք այդ մասին։ Նրանցից հստակ արձագանք ստացել եք, օրինակ այդ նույնը որ հիմա ասում եք, ասել են այս վիճակում չենք կարող ընդունել, այդ նույն արձագանքը նրանցից ստացել եք։ Հենց դա է արձագանքը, դա մեր աշխատանքի, դա քաղաքացիական հասարակության եւ ժողովրդավարական ընդդիմության աշխատանքի արդյունքն է, այն որ նրանք տեսնում են դա, այն որ մենք եւ հարցազրույցներում եւ մասնավոր եւ պաշտոնական եւ ոչ պաշտոնական շփումների ընթացքում ասում ենք նրանց դա մենք կարծում ենք որ Հայաստանի իշխանությունները անկեղծ չեն հատկապես այն հանգամանքը որ մեր նախաձեռնությամբ ընդունված Եվրամիության անդամակցության օրենքը որի մասին ուղիղ խոսվում էր եւ Երևանում առաջին այդ մասին պաշտոնապես Երևանում խոսեց Կայա Կալասը ամենաբարձրաստիճան Եվրոմիության ներկայացուցիչ ով եղել էր Երևանում այս տարի նա հատուկ էր նշել որ Եվրոպան բաց է Հայաստանի համար հիշեցրեց որ 2014 թվականի մարտ ամսին 504-ի դեմ Եվրոխորհրդարանը քվեարկեց կողմ Հայաստանի դիմում ընդունելու Հայաստանը այդ ընթացքում ընդունեց օրենք, որը 7 ամիս է, այսօր արդեն 8-րդ ամիսն է գնում, ինչ այդ օրենքը ընդունված է եւ չի կատարվում։ Նշվել է Ինչու չի կատարվում։ Դուք ինձ եք դա հարցնում։ Ես նույնն եմ հարցնում։ Դե դուք եք նախաձեռնողը նաեւ այդ օրինագծի դուք եք ներկայացրել ասել։ Այո, ես եմ նախաձեռնող եւ ես ասում եմ, որ դա շղարշ է, կոպիտ ասած թոս փչելու միջոց է, որովհետեւ ընդունելով այդ Եվրոպամետ օրենքը եւ չկատարելով այն միաժամանակ Փաշինյանը եւ իր թիմը ակնհայտորեն գործարքի են գնում Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հանուն իրենց իշխանությունը պահպանելու վերընտրվելու հակառակ կողմներ պարոն Խոսմալյան ընդդիմադիրներն է բնդում են ասում են ընդդիմադիրները Ռուսաստանի հետ է գործ Եվրոպայի եւ Ամերիկայի հետ է չեն կներեք ես իշխանություն
Դեմդիմադիրների ներսում էլ կան միմյանց, հա, այսպես հակազություններ։ Երբ որ դուք ասում եք ընդդիմադիր, դուք մենաշնորհում եք ընդդիմադիր հասկացությունը ռուսամետ կողմի հետ։ Հայաստանում իրականում կան 3 Լավ, հակառակ տեսակետը կրողներն ասում են Փաշինյանի իշխանությունը Եվրոպայի եւ Ամերիկայի հետ է գործարքի գնացել։ Եվ ինչ, դուք առաջարկում են ինձ մեկնարկել այն, ինչ ով է ասում, թե այն ինչ է կատարվում։ Ես գերադասում եմ ոչ թե կարծիքներ, այլ երևույթներ եւ գաղափարներ կնկարել։ Լավ, ինչ գործարք է գնացել Ռուսաստանը։ Գործարքը այն է, որի մասին Նիկոլ Փաշինյանը խոսեց ՄԱԿ-ի ամբիոնից։ Նա միակ աշխարհի առաջնորդն է, որ ՄԱԿ-ի ամենաբարձր ամբիոնից խոսեց իր վերընտրման ընտրությունների մասին։ Տարբեր ղեկավարները խոսում են իրենց համար կարևորագույն հարցերի մասին՝ տնտեսական, աշխարհաքաղաքական, գաղափարախոսական։ Նիկոլ Փաշինյանը խոսում էր այն մասին, որ խաղաղություն հնարավոր է, եթե նա վերընտրվի։ Դա կեղծիք է, դա սուտ է, դա այդպես չէ։ Եվ նա փորձում է հիմա ամրապնդել կամ ես կամ պատերազմ գաղափարը։ Հիմա այսինքն դուք էլ չեք հավատում այդ խաղաղության տեսլականին։ Իհարկե ոչ։ Խաղաղության համար անհրաժեշտ է հիմա մնաց մեկ միջոց։ Մենք շրջապատված ենք թշնամական պետություններով, մահմեդական կամ ոչ մահմեդական Ռուսաստանը նկատի առնելով, որոնք թշնամական են վերաբերում Հայաստանին։ Ադրբեջանն եւ Թուրքիան երբեք չեն հաշտվի Հայաստանի պետականության հետ, որովհետեւ նրանք ստեղծված են Հայաստանի պատմական տարածքների վրա եւ Հայաստանի գոյությունը նրանց համար գոյաբանական սպառնալիք եղել է եւ մնալու է։ Ոստի Հայաստանի պետականությունը կարող է պահպանվել միայն եթե մեր երկիրը դառնա հզոր ռազմաքաղաքական դաշինքի մաս։ Միակ ռազմաքաղաքական դաշինքը, որը առաջարկում է մեզ իր մաս դառնալը, դա Եվրոպական միությունն է։ Ուրիշը չկա։ Ոչ Ռուսաստանը, ոչ Չինաստանը, ոչ առավել եւս։ Ինչ առաջարկի մասն եք, պարոն Խոզմալյան խոսում։ Եթե նման առաջարկ լիներ, կքննարկվեր։ Կներեք, իսկ օրենքը, որը ընդունված է, դա այդ առաջարկի հասցեագրումը չէ։ Ես նոր ասացի դուք Պաշտոնապես նման առաջարկ Հայաստանին համագործակցության հիմնից եղել է 1980-2014 թվականին ես հենց նոր ասացի դա պաշտոնական չէ որ Եվրախորհրդարանը պաշտոնապես քվեարկել է 504 ձայնով կողմ դրա ավելի պաշտոնական ինչ եք դուք սպասում որ մեզ ոսկե պատարակաղով ինչ որ ուտելիքներ բերեն դրա համար սինի բերեն հարսանեկան առաջարկ անեն, դա է առաջարկը։ Այդ մասին կրկնում եմ, խոսել է Կայա Կալասը, այդ մասին Եվրանեստի բոլոր падգամավորները խոսել են։ Մեզ անգամ շնորհավորում են Ուկրաինայի պատվիրակության ղեկավարը հատուկ նշելով Եվրոպական կուսակցության ջանքերը, նշել է, որ օրենքը դա մեծագույն քայլ է դեպի Եվրոպա, բայց այդ քայլը չի արվում։ Ասում ենք արդեն մենք։ Սա է տարբերությունը։ Դուք օրինակ փորձել եք իշխանության ներկայացուցիչներից պարզաբանում ստանալ, ինչու է այդ գործընթացը կանգ առել, ինչու առաջ չեն գնում։ Մենք ամեն օր անում ենք դա, մենք Եվ ինչ պատասխան են տալիս։ Դուք տեսնում եք այդ պատասխանը։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը կամ նախաձեռնող օրինակ Արման Եղոյանն է, հա, այս հարցերով հիմնականում հանձնաժողովի նախագահ։ Իրենց հետ խոսել եք հասկանաք ինչ են ասում։ Մենք երկու խորհրդարանական լսումներ ենք կազմակերպել եւ այդ ընթացքում մենք իշխող կուսակցությունից լսել ենք, որ դա արկածախնդրություն է, որ դա ժամանակավրեպ է, որ դա հայդուկություն է, որ դա Արցախյան շարժման շարունակություն է ճակերտներում, ինչպես դրանց գաղափարախոսներից մեկն էր ասում։ Այնուամենայնիվ արտաքին զարգացումների ճնշման ներքո նրանք հասկացան, որ ուրիշ ելք չկա, սակայն ես կարծում եմ, որ ստիպված նախագիծ ընդունեցին համաձայնությունը։ 24 թվականի ամռանը եւ աշնանը տեղի ունեցան կարևորագույն իրադարձություններ, աջակողմյան կուսակցությունները մի քանի եվրոպական երկրներում հաղթեցին, Միացյալ Նահանգներում վերընտրվեց նախագահ Թրամփը, այսինքն աճ միտումը, մեկուսացման միտումը ակնհայտ դարձավ Եվ մարտ ամսին այդ պատճառով որոշվեց, որ այո, մեր առաջարկը միակ հնարավորն է։ Սակայն արդեն մայիս ամսին ամենայն հավանականությամբ Պուտինի հետ եղավ խոսակցություն կարևոր այցելության ժամանակ, որից հետո Հայաստանի իշխանությունը կտրուկ 180 աստիճանով փոխեցին իրենց քաղաքականությունը եւ օրինակ հուլիս ամսին այցելելով Բրյուսել եւ Փարիզ հաջորդ օրը Փաշինյանը հայտ ուղարկեց անդամակցության, սակայն ոչ թե Եվրամիություն, այլ Շանհայյան տնտեսական կազմակերպություն, որը բացառում է
Եվրամիության անդամակցությունը։ Ինչպես նաև Եվրազեսի ԵԱՏՄ-ի անդամակցությունը դա նույնպես չի կարող։ Դե բնական է, չի կարող մի անդամակցության հանդերձ երկրորդին, հա։ Բան խոսում եմ, բայց Նիկոլ Փաշինյանը մենք լսել ենք, որ ինքը ասում էր, որ Հայաստանում դեռ ամռաններ ասում, որ Հայաստանում ԵՄ-ի անդամակցության հարցով հանրակրվեն բացառված։ Այդպիսի հայտարարություն մենք տեսել ենք։ Ոչ մի բան բացառված չի, դա որոշումը չէ։ Դա ժողովրդի որոշումը։ Ինքը ասում է, որ ես ժողովրդի տեսլականը այդ մասով գիտեմ ու դրա համար նման հայտարարություն։ Բայց մենք ստորագրահավաք ենք արել եւ ինքն էլ էր համաձայն, որ եւ 300,000 դա էր անհրաժեշտ թիվը, անհրաժեշտության դեպքում մենք կհավաքենք, եթե պետք լինի հանրակրվե անցկացնել։ Հանրակրվե անցկացման համար ոչ թե Նիկոլ Փաշինյանի որոշումն է անհրաժեշտ, այլ դա կարող է լինել նաեւ արտախորհրդարանական ուժերի նախաձեռնությունը, որը մեզ թույլ տվեց ստորագրահավաք անցկացնել եւ գիտեք ինչի համար էր ստորագրահավաքը, որովհետեւ այդ 50,000 մենք իրականում 60 հավաքեցինք։ Դա հավասար է 1 падգամավորի ձայնի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի խորհրդարանում գլխավորած գետ 1 падգամավոր չգտնվեց, որ այդ հարցը առանց ստորագրահավաքի, առանց հսկայական ջանքերի, ծախսերի եւ ժամանակի կորուստի դներ պարզապես քննարկման եւ ընդունել դա։ Այդպես որ մենք արեցինք դա։ Ուրիշ հարց է, որ կառավարությունը իր իսկ ընդունած, որտեղ իրենք համաձայնվել են դրան, օրենքը չի ընդունում, որովհետև իրենք հիմա մտել են ուրիշ գործարքի մեջ, ուրիշ տրամաբանության մեջ։ Այդ գործարքը կարող է չկայանա մի դեպքում։ Այդ գործարքի առանցքում Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի համաձայնությունն է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պահպանելու մասին։ Դա ակնհայտ է։ Այդ մասին կարելի է երկար խոսել, ապացուցել, ընդունենք դա որպես թես։ Եթե Ռուսաստանի դիրքերը ուկրաինական ռազմաճակատում, ինչպես նաև համաշխարհային տնտեսության մեջ շարունակեն փլուզվել, ինչպես կատարվում է հիմա, եթե Չինաստանը եւ Միացյալ Նահանգների վերջին օրերին տեղի ունեցած մեծ գործարքը, ինչպես սիրում է ասել Թրամփը, մեծ ու գեղեցիկ գործարքը, որը արվել էր առանց Ռուսաստանի եւ Ռուսաստանի հաշվին, եթե դա շարունակի զարգանալ իր տնտեսական տրամաբանությամբ, ապա այն հիմքը, որի վրա Փաշինյանը այս պահին կառուցում է իր վերընտրման ծրագիրը, այսինքն Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի համաձայնությունը Հայաստանի զիջումների հաշվին, շարունակվող զիջումների, որովհետեւ բոլոր զիջումները չէ որ արվել են դեռ անկլավներ կան։ Ինչ զիջումներ դեռ կան արժևում, որ ասում եք սա դեռ ամեն ինչ։ Ես թվարկում եմ անկլավների հանձնումը, սահմանադրության փոփոխությունը, շարունակել հրաժարվել Ադրբեջանի դեմ քրեական հայցերի ներկայացումը եւ այլն կլինեն նաեւ այլ պայմաններ եւ այլն, սակայն այդ ամենը հիմնված է այսօրվա դեռևս պահպանվող, բայց շատ փխրուն հավասարակշռության վրա։ Ռուսաստանը դեռևս վերահսկում է Հայաստանի տնտեսության, հետեւաբար նաեւ քաղաքականության 70%-ը, որովհետեւ էներգետիկան, երկաթուղին, հանքերը, բանկային համակարգը, մամուլը, քաղաքական կուսակցությունների զգալի մասը, 3 ազգային ժողովի կուսակցություններից 2-ը վերահսկվում են Ռուսաստանի կողմից։ Եվ Փաշինյանը գործ ունի այս իրողության հետ, նա չի փորձում փոխել դա, նա փորձում է հաշտվել սրա հետ, բայց Պուտինի տապալումը, որ անխուսափելի է, կարող է լինել ավելի շուտ, քան այստեղ կամ Մոսկվայում հաշվարկում են։ Եվ այդ դեպքում եվրոպական օրակարգը շաբաթը ուրբաթից շուտ կգա եւ կդառնա արդիական արդեն առաջիկայում։ Պարոն Խուզմալյան, իսկ դու որքանով են, հա, ձեր խոսքերը, այսպես ասեմ, կեղծ կոնկրետ կուսակցությունների հետ կապված։ Իսկ ով ասել, որ օրինակ կուսակցությունները կարող են ունենալ ֆինանսավորում եվրոպական կողմից, բայց այ ռուսական կողմից ֆինանսավորում, դե առհասարակ, իսկ ռուսական կողմից ֆինանսավորում ունենալը։ Իսկ որ կուսակցությունները։ Դե մենք տեսնում ենք, որ միայն այն կողմն է։ Ես եվրոպական կուսակցության նախագահ եմ։ Դու կարող եք ապացուցել, որ ես գետ 1 ցենտ ստացել եմ եվրոպական։ Ես առհասարակ չկա, որ կուսակցությունների մասին է խոսքը։ Առհասարակ խոսել հեշտ է։ Ասեք կոնկրետ, ձեր դեմ նստած է մարդ, որին մեկնաբանություններում անվանում են սորոսական, թե վերջերս ասում են ռուսական շպիոն, դուք որևէ տեղ կարող եք գտնել ապացույց, այդ ամենը բաց բաներ, օրինակ Դաշնակցությունը Սորոսի հիմնադրամից ստացել է գրեթե $500,000, դա բաց տեղեկություններ, երկիր մեդիան է ստացել։ Եթե դուք գտնեք որևէ տեղ, որ եվրոպական կուսակցությունը 1 ցենտ ստացել է որևէ եվրոպական կառույցից, որևէ ռուսական, չինական, Պապուա Նոր Գվինեայից, ներկայացրեք դա խնդրում եմ։ 21-րդ դարում նման բաներ թաքցնել անհնար է։
Մենք գտնվում ենք ուղիղ հակակոռուպցիոն կոմիտե եւ ԱԱՑ-ի մանրակրկիտ վերահսկողության տակ։ Այդպես որ հենց այդպես ընդհանրապես մի ասեք։ Իսկ այն որ Ռուսաստանը ակնհայտորեն ֆինանսավորում է ռուսական, ես կուսակցություններ չեմ ասում, ես նրանց անվանում ռուսակցություններ։ Դա այդքան է ակնհայտ, որ ապացույցի բան չկա, նրանք օլիգարխների կուսակցություններն են։ Օլիգարխների փողերը Ռուսաստանում են, ով չգիտի, որտեղ են, ասենք, որ երկրի հարկային ռեզիդենտներն են մեր օլիգարխները։ Դա պետք է ապացուցել մեր շարքերում օլիգարխներ չկան։ Մենք միջին դասի կենտրոնամետ քրիստոնյա դեմոկրատական կուսակցություն ենք, որը կոչվում է եվրոպական կուսակցություն։ Եվ մենք գումարներ ստանում ենք միայն մեր ընտանիքներից եւ անդամավճարներ մեր, այդպես որ շատ զգուշ եղեք նման խոսքերի։ Պարոն Խուզմալյան, ես դրա համար նշեցի, այո, որ առանց բացող բյուրների հղում անելով, որ ես նկատի ունեմ այն ուժերին քաղաքական, որոնք դասավորված են որպես արևմտամետ, եվրոպամետ այդ կողմը եւ հակառակ կողմի նման մեղադրանքները ներկայացնում են մյուս կողմին, ասում են ինչպես է որ իրենք իրավունք ունեն, օրինակ ֆինանսավորում կամ աջակցություն ստանալ եվրոպական կողմից եւ դա նորմալ է, իսկ այստեղ քննադատության եւ ռուսական կողմի։ Դուք շատ եվրոպական կուսակցություններ գիտեք Հայաստանում ռեգիստրացված։ Մեկն է, չէ՞։ Դա ես եմ ներկայացնում որպես ներկայացուցիչ։ Դե շատ ուժեր կան, որ դիրքավորված են որպես արևմտամետ։ Դուք որևէ մեկի մասին, որևէ մեկը թող ասի, որ մենք ստանում ենք ֆինանսավորում Եվրոպայից, ինչի մասին է խոսքը։ Մենք ընդհանրապես ֆինանսավորման մասին ենք այսօր հավաքվել խոսելու, հա։ Եթե դա այդպես է, ուրեմն կա դատարան, դիմեք դատարանի, դիմեք ԱԱՑ-ի եւ ներկայացրեք այդ մեղադրանքները, ապացուցեք եւ ձերբակալեք։ Դա օրենքի խախտում է։ Պարոն Խուզմալյան, նույն գործող իշխանություններն էլ որքան էլ այսպես քննադատություններ հիմա այստեղ հնչեցեք նրանց ասեն, նրանք այնպեսի տպավորություն են, հա, առհասարակ թե քաղաքական դաշտում, ներքաղաքական թե արտաքին դիրքավորված են ավելի շատ որպես արևմտամետ։ Դուք նրանց համար ցույց տվեք մի ապացույց։ Քաղաքացիական պայմանագիրը, քաղաքացիական պայմանագիրը։ Դուք հավատում եք ձեր խոսքին, քաղաքացիական պայմանագիրը Եվրոպամետ, արևմտամետ։ Ամեն դեպքում այդպեսի շղարշի տպավորության ներքո են իրենք։ Դուք գեղարվեստական, եթե կրիտիկ լինենք, մեկնաբան, տպավորությունը գիտեք իմպրեսիոնիզմ է կոչվում, մենք կարող ենք քննարկել Ռենուարի, Մոնեի, Էդուարդ Մանեի, Սիսլեի եւ մնացած իմպրեսիոնիստների թողած տպավորություն։ Դուք իրենց արևմտամետ չեք համարում։ Կներեք, քաղաքացիական պայմանագիր։ Եկեք գործերին նայենք։ Եթե մենք արևմտամետ ենք համարում նրանց, եկեք վրացական երազանքն էլ համարենք, որովհետև երազանքի այդ վրացական երազանքի դրոշի վրա ընդհանրապես եվրոպական դրոշն է կեսը նկարված։ Եվ ինչ։ Մենք այստեղ էլ կուսակցություններ ունենք, որոնք եվրոպական դրոշի տակ են հանդես գալի։ Նկարտող Բաղդասարյանի կարծեմ կուսակցություն կար։ Եվրոպական դրոշը։ Եվ ինչ դա իրան եվրոպամետ է դարձնում։ Եվրոպան օրինակ չի ճանաչում ընդհանրապես Եվրոխորհրդարանը վրացական երազանքի կառավարությունը, չի ճանաչում որպես գործադիր ուժ։ Եվ մեզ այստեղ շատ լուրջ զգուշացրել են նաև Երևանում տարօրինակ է որ դուք չեք նկատել, որ մեր կառավարության որոշ գործողությունները հենց այն ինչի մասին դուք խոսում եք։ Այն բռնաճնշումները եկեղեցու դեմ, որոնք շատ թույլ քրեական կամ ընդհանրապես օրենսդրական հիմքի վրա են։ Նույն Սամվել Կարապետյանի, նույն քաղաքապետների դեպքերում, այդ ամենը եթե դրանք քրեական են, դրանք պետք է ապացուցվեն։ Այդ դեպքում մենք կլռենք, բայց քանի դա ընդհանրապես տպավորություն է, տպավորության հիման վրա մարդկանց բանտ նստել։ Դե իրենք են փորձում այդպես ներկայանալ իշխանությունը։ Իսկ դուք փորձեք որպես արևմտամետ։ Իսկ դուք որպես լրագրող փորձեք ոչ թե տպավորություններով, այլ փաստերով առաջնորդվել, լավ։ Եվ այդ դեպքում ձեզ շատ ավելի հեշտ կլինի, ինձ էլ հեշտ կլինի ձեզ պատասխանել։ Տպավորությունների մասին կամ խոստումների կամ խոսքերի մասին ես չեմ պատրաստվում քննարկում անել։ Ես գերադասում եմ խոսել գործերի մասին։ Իսկ գիտեք ինչին է նման։ Այ իրենք ինչ քայլ են արել, որպես այդպեսին, որ դուք իրենց չեք համարում արևմտամետ։ Որ քայլն է այդպեսին։ Արևմտամետը դա շատ պայմանական հասկացություն է։ Ես հայամետ մարդ եմ։ Վերին աստիճանի հայամետ։ Ես ազգայնական եմ, ասեմ ավելին։ Պարզապես մեր երկրի պետականությունը պահպանելու, անվտանգությունը պահպանելու համար ես չեմ տեսնում ուրիշ միջոց այս 25 տարիների ընթացքում, եթե ոչ ավելին, քան մտնել Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի կազմի մեջ։ Ուրիշ ճանապարհ չկա։ Փորձեցին Ռուսաստանի հետ, տապալվեցին, չէ՞։ Ռուսաստանի հետ Սիլիբիլի արեցին 1921 թվականին կորցրեցինք Նախիջևանը եւ Արցախը։
հետո կորցրեցինք 2020 թվականին Արցախը միանգամել, հիմա խոսքը Զանգեզուրի, ինչպես ասում են թուրքերը կամ Սյունիքի, ինչպես ասում ենք մենք, վտանգի մասին, այդ բոլորը Ռուսաստանից Սիլիբիլի անելու հետևանքն է, ուրիշ ոչինչ։ Դե հիմա օգոստոսի 8-ին մի նոր այսպես համաձայնագրեր իրեն ստորագրել արդեն ամերիկյան կողմի վկայությամբ։ Որի մասին Թրամփ հաջորդները մոռացել է։ Ակնկալիքներ։ Ոչ մի սպասելիքներ։ Դա իրականում փայլուն թուրք-ադրբեջանա-իսրայելական գործարք էր։ Ընդ որում Իսրայելը արդեն փոշմանել է այդ մասին, եւ Իսրայելը հիմա շտապ տեսնելով, որ իրականում դա երկար խոսակցություն, մենք այդքան ժամանակ չունենք, շատ կարճ ասեմ։ Նետանյահուն էր օգնել, որ Թրամփին համոզեն ստորագրի այդ թուղթը, Նետանյահուն, որովհետև այդ պահին Իսրայելի շահն էր մեկուսացնել Իրանին։ Բայց երբ որ Իրանի հարցը հանվեց 12 օրանոց պատերազմից հետո, եւ Իրանը այլևս որևէ սպառնալիք չի ներկայացնում, Նետանյահուն եւ Իսրայելի վերնահավը տեսավ, որ Ադրբեջանի եւ հատկապես Թուրքիայի ուժեղացումը, որովհետեւ փաստորեն այդ համաձայնագրով վերստեղծվում է Թուրանը, Փաշինյանի թեթև ձեռքով վերստեղծվում է Թուրանը, եւ Իսրայելին բացարձակապես դա դուր չի գալիս։ Ահա ինչու Նետանյահուն սկզբից հայտարարեց, որ ճանաչում է հայոց ցեղասպանությունը, բայց Փաշինյանը չընդունեց այդ ճանաչումը, չհասկանալով իրականում, որ իրեն արվում է աշխարհաքաղաքական կարևորագույն առաջարկ։ Հետո մի անգամ էլ արտգործնախարարությունը Իսրայելի սեպտեմբերի 21-ին շնորհավորեց Հայաստանին, Իսրայելը շնորհավորում է Հայաստանի անկախության վերստեղծումը սեպտեմբերի 21-ին եւ կրկին ոչ մի պատասխան։ Այսինքն մարդիկ, ովքեր մեզ մոտ նման առաջարկներ ստանում են, չեն էլ հասկանում ինչի մասին է այդ առաջարկը։ Իրենք այդքան տհաս են եւ տգետ, որ չեն հասկանում, որ Իսրայելի նման առաջարկները չի կարելի մերժել կամ անտեսել, որովհետեւ այն ինչ կատարվեց 20 եւ 23 թվականին եւ 25 թվականի օգոստոսի 8-ին եղել էր ոչ հիմնականում, բայց մեծ մասամբ Իսրայելի մասնակցությամբ։ Հիմա Իսրայելը դեպի Հայաստան է քայլեր անում։ Դա է պետք հասկանալ։ Դե մենք հիշում ենք նաև, որ Նեթանյահուն ցեղասպանության հետ կապված հայտարարություններ հնչեցրեց։ Այո։ Ես առաջի վարչապետն եմ։ Այո։ Բայց Նիկոլ Փաշինյանը ասաց, որ մենք հասկանում ենք, սա ասաց, մեզ նման ճանաչումներ պետք չեն։ Այսինքն նա մոռացավ, որ ինչի համար են ճանաչում ցեղասպանությունները։ Ցեղասպանությունները ճանաչվում են, որպեսզի կանխվեն հաջորդ ցեղասպանությունները։ Իսկ մենք հիմա 2 տարի առաջ ապրեցինք հերթական ցեղասպանություն, որի մասին Նիկոլ Փաշինյանը ամաչում է խոսել։ Մակում նա չի ասել, որ 150 փախստական ունենք մենք, որ Թրամփը իրեն ուղիղ ասում է դուք 23 քրիստոնյա ռազմագերի ունեք, հա, եւ Նիկոլ Փաշինյանը շշնջում է ականջին, մենք այդ մասին հետո կխոսենք եւ վերջ։ Իսկ Նետանյահուն օրինակ մակում անուն առանուն բոլոր իր պատանդների, գերիների անունները տվեց եւ ասում է, որ պատերազմեց Գազայում եւ ցեղասպանության ենթարկեց Պաստորեն Ղազան։ Հանուն ռազմագերիների ազատագրմանը։ Տեսնում եք ինչեր է կատարվում, այդպես որ սա շատ կոշտ իրողություններ են, շատ կոշտ փաստեր են եւ ասել, որ այս իշխանությունը արևմտամետ է, պարզապես ծիծաղելի է։ Այս իշխանությունը անում է ամեն ինչ վերջի կես տարվա 7 ամսվա մեջ, որ հեռանա Եվրամիությունից։ Եվրամիությունն է փորձում անգամ փող են տալիս, ճիշտ է շատ ավելի քիչ, քան Վրաստանը, որտեղ Վրաստանը դառը փորձ է, որտեղ դրվել էր 20-ից 30 միլիարդ դոլար։ Բաթումի ծաղկող պատկերը, Քութայիսը, ոստիկանության ու դատաիրավական համակարգի խորագույն բարեփոխումները, այդ ամենը եվրոպական փողերով էր արված։ Անակլիա նավահանգիստը կառուցվում էր այդ ներդրումների շնորհիվ։ Հայաստան տվել են մի անգամ 1.5 միլիարդ Սերժ Սարգսյանի օրոք, որը իր վարչապետների հետ, կներեք նախարարների հետ կերավ այդ փողը, հիշում եք Հյուսիսարավի առաջի գումարը, թե չեք հիշում։ 550 կիլոմետր Հյուսիսարավ բետոնե ճանապարհից կառուցեցին 56 կիլոմետր, Երևան աշտարակ ու մի քիչ էսկոմ, 56, 10%, 90%-ը կերան։ Եվրոպան երկրորդ անգամ է տվել 1.5 միլիարդ եւ հիմա իրանցիներն են աշխատում, որտեղ Իրանին այսպես պետք է Հյուսիսարավ ճանապարհը։ Իսկ միջին ճանապարհը Թրամփի անվան Զանգեզուրի կներեք արտահայտության համար, փակում է, կոչված է չեզոքացնել։
իմաստազրկել հյուսիս-հարավը, որը պետք է Եվրոպային, որը պետք է Իրանին, որը պետք է Հնդկաստանին եւ կյանքի պես պետք է Հայաստանին։ Իսկ Նիկոլ Փաշինյանը օգնում է դրա փոխարեն վերստեղծել Թուրանը։ Այսինքն Թրամփի ուղին համարում եք Թուրանի։ Իհարկե։ Թրամփն էլ է շուտով դա հասկանալու, այսինքն Թրամփին դա կբացատրեն։ Թրամփը լավ չի հասկանում ինչ է արել, նա Կամբոջայի ու Ալբանիայի հետ է շփոթում Հայաստանն ու Ադրբեջանը, չէ՞։ Իսկ Հայաստանի վարչապետին ասում է այն մյուս տղան, Ալիևի հայրենակիցը։ Ու մենք լուրջ համարում ենք, որ սա այս պայմաններում այս ամերիկյան կառավարության հետ կարելի է ինչ որ հույսեր կապել, մի ծիծաղեցրեք մեր հողաթափեր, ինչպես ասում են։ Թղթի վրա է մնալու։ Ինչպես։ Թղթի վրա է մնալու։ Օգոստոսի 8-ի ստորագրումը։ Ոչ, թղթի վրա չի մնում։ Պարզապես դա օգտագործվում է ոչ թե Հայաստանի շահերի համար։ Հայաստանի շահերից բխում է հյուսիս-հարավ ճանապարհը 550 կիլոմետր։ Եկեք թե անգամ պատկերացնենք, զուտ խոսենք հաշվապահական առումով, հա։ Այդ ճանապարհը դրա մաքսա турքերը, այդ ճանապարհով անցնող բեռնատարները, ինֆրաստրուկտուրան, այն վառելիքը, հյուրանոցները, ուտելիքը, որով 560 կիլոմետրի վրա օգտվելու է, ասենք, Հնդկաստանից, Իրանից, արաբական երկրներից անցնող մեքենան, կարող է համեմատվել 20 կիլոմետր ճանապարհի վրա։ Իրականում 40 կիլոմետր, բայց եկամուտների կեսն էլ տալիս են ինչ-որ ամերիկյան իբրև թե մասնավոր ֆիրմային, հա, ուրեմն 20 կիլոմետրը մենք համեմատում ենք 560 կիլոմետրի եկամուտ, 560 ու 20-ը։ Մենք լուրջ հաշվարկ ենք արել, հա, պարզ չի, որ սա Հայաստանի ոչ թե պետք չէ, սա վտանգավոր է Հայաստանի համար։ Իրականում մեզ պետք է հյուսիս-հարավ, որը եվրոպական ծև ծովի նավահանգիստը եւ Ուկրաինայի, Բուլղարիայի, Ռումինիայի նավահանգիստները Եվրոպայի կապելու են Պարսից ծովի եւ Պարսից ծոցի եւ Հնդկաստանի հետ։ Դա իմիջիալոց առաջինը արեցին գիտեք ով։ Տիգրան Մեծը եւ Միհրդատը։ Իրենք բացեցին ճանապարհը Պոնտոսից, այսինքն Սև ծովից, մինչև Պարսից ծոց։ Եվ այդպես բարգավաճեց Տիգրանի կայսրությունը եւ դարձավ ծովից ծով իրականում օվկիանոսից օվկիանոս երկիր։ Պարոն Խզմալյան, խոսենք նաև, քանի որ այդքան շատ ժամանակ չունենք, խոսենք նաև եկեղեցու շուրջ կատարվող իրադարձություններից։ Վերջին շրջանում տեսնում ենք, թե ինչ արշավ է սկսվել եկեղեցու դեմ եւ հռչակել են օրակարգ կաթողիկոսի փոփոխության, ասում են, որ նա խնդիրներ կան, հայ ժողովուրդը չի համարում կաթողիկոսին որպես ամենայն հայոց կաթողիկոս, դա իրենց խոսքն է, թե հանրության շրջանում այդպեսի պահանջ չենք նկատել։ Հովանավանքում են պատարակներ իրականացնում կարգալույց եղած քահանան։ Այս սրա վերաբերյալ դուք ասացիք եկեղեցու դեմ։ Դա շատ հետաքրքիր է, որովհետև ժողովրդի մեջ եւ աշխարհում նույնպես տարածվում է այդ տպավորությունը, թե Նիկոլ Փաշինյանը եւ նրա ջատագովները պնդում են, որ դա եկեղեցու դեմ չէ, որ դա հանուն եկեղեցու է, որ դա իրականում Կտրիչ Ներսեսյանի եւ մի քանի այլ մարդկանց դեմ է, բայց մենք արդեն ունենք 3 արխիեպիսկոպոս Սրբազան եւ 6 քահանա բանտարկված։ Եվ աշխարհը ընկալում է սա որպես աշխարհիկ իշխանության արշավը եկեղեցու հոգեվոր իշխանության դեմ, որոնք ըստ Հայաստանի սահմանադրության եւ ըստ համաշխարհային օրենքների այո, չպետք է միջամտել։ Բաժանված են, ինչպես օրինակ Վատիկանը, որը խորտակվում է սկանդալների, պեդոֆիլիայի հարցեր կան, բազմաթիվ ֆինանսական մախինացիաներ, բայց Իտալիան, որի տարածքում գտնվում է այդ պետությունը, իրականում ընդհանրապես մի թաղամաս, դրանց ոչ ոքի մտքով չի անցնում, չէ՞, միջամտել։ Կամ Ուկրաինան, որը ազգայնացրեց ուկրաինական եկեղեցին, այնտեղ ոստիկանությունը կամ բանակը չէր մտել, չէ՞, ԱԱԾ-ն չէր մտել։ Բա ինչու է մեր մոտ էս իրավիճակը։ Որովհետև դուք չեք համարում սա արշավ հենց եկեղեցու։ Այո, ես համարում եմ եւ եթե միայն ես համարեի, լավ, ես կարող եմ սխալվել, բայց գիտեք, եկեղեցիների համաշխարհային խորհուրդը դա ամենաբարձր քրիստոնեական մարմինն է, ատյանն է։ Շատ կոշտ հակադրվեց Երևանի դիրքին, պաշտոնական Երևանի։ Ավելին, այս ամսվա վերջին ուղիղ 30 օր անց, նոյեմբերի 30-ին, Հռոմի Պապ Լեո 14-ը
այցելելու է Կոնստանտինոպոլիսի հայ առաքելական եկեղեցու մայր տաճար պատարագի մասնակցելու։ Եկեղեցական, դիվանագիտական, քաղաքական լեզվից թարգմանաբար, սա ուղիղ աջակցություն է Էջմիածնի Սուրբ Աթոռին։ Այսինքն սա չի նշանակում, որ չկա խնդիր եկեղեցում։ Իհարկե, ահռելի, սարսափելի խնդիր կա։ Եվ ես օրինակ 25 տարի շարունակ այդ մասին խոսում էի, որովհետև հոկտեմբերի 27-ի արդյունքն է Գարեգին II-ը։ Մենք չմոռանանք դա։ Պետության ուղիղ միջամտության արդյունքն է։ Մեր սերունդը չի մոռացել, որ Գարեգին II-ին նշանակել է պետությունը, այն տարիների իշխանությունը։ Եվ ես դա գիտեմ առաջի ձեռքից։ Ես խոսել եմ օրինակ Կոնստանտինոպոլիսի հայոց պատրիարքի հետ, Մութաֆյանի, որը ինձ պատմել էր, որ այդ օրը Երուսաղեմի, Կոնստանտինոպոլիսի եւ Անտիոքի, Կիլիկիո թևերի պատրիարքները նրան առաջադրել էին, որ այդ օրը նա երկտող կարդա, եւ ես այդ երկտողը անգիր հիշում եմ, նա ինձ ասել էր դա, որ Սուրբ Աթոռը 4 ոտք ունի եւ այդ ոտքերից 3-ը դեմ են այս ընտրությանը։ Սակայն այն պահին, երբ որ նա դա պետք է արտասաներ, լուր եկավ, որը աշխարհին հայտնեց Գարեգին II օծման ընթացքում կաթողիկոսը, որ Երևանում այս պահին սպանդ է խորհրդարանում։ Եվ նրանք նայեցին իրար աչքերին, պատրիարք Մութաֆյանի խոսքերով, եւ ինքը ասաց, մենք հասկացանք, որ այս պահին հնարավոր չէ նման բան հայտարարել, որովհետեւ պետությունը գլխատված է, եթե մենք հիմա եկեղեցին էլ գլխատենք, երկիրը կկորցնի իր կայունությունը։ Հիմիկվա խոսենք այս պահին ստեղծված ամեն դեպքում ունեն կոչված կաթողիկոս, որին իշխանությունները չեն ընդունում։ Ավելի դա ներկայացնում են հանրության։ Եկեղեցու ներքին գործերն են։ Աշխարհիկ իշխանությունը, եթե այնտեղ մարդասպանություն, բռնաբարություն, գողություն չի կատարվել, մնացածը ըստ Հայաստանի Սահմանադրության 17, 18 եւ 41 կետերի վերաբերվում է եկեղեցու ինքնավարությանը։ Դա Հայաստանի Սահմանադրությունն է։ Մաս սահմանադրության խախտում չէ, երբ որ իշխանությունները փորձում են։ Ես հենց նոր ասացի, դա Սահմանադրության 3 կետերի խախտումն է։ Եվ մենք այստեղ եվրոպական կուսակցությունը համարում է, որ սա հակասահմանադրական, հակաօրինական արշավ է, եւ Հայաստանի իշխանությունների գործը չէ խառնվել կամ բարեփոխել եկեղեցին։ Դա եկեղեցու գործն է։ Դա օրենքով է սահմանած։ Իսկ ինչու է պետությունը, իշխանությունը զբաղվում դրանով, դա էլ է բավական պարզ, որովհետև կառավարությունը ԿԳԲ-ի գործակալների պակաս չունի իր կառավարվող ոլորտներում, ԱԱՑ-ում, գլխավոր շտաբում, ազգային ժողովում, նախարարություններում, բազմաթիվ ոլորտներում։ Եվ փոխանակ ԿԳԲ-ի դեմ պայքարել ձեր կառավարվող ոլորտներում, փոխանակ դուրս բերել ԿԳԲ-ի, ՖՍԲ-ի զորքերը սահմանից, որոնք կանգնած են, ոնց որ կանգնած են առաջ, Ռուսաստանի սահմանապահները իրականում ՖՍԲ-ի զորքեր են կոչվում պաշտոնապես։ Դա չի արվել։ Փոխանակ ապագաղութացնել մեր տնտեսությունը, որի հանքերը, որի երկաթուղին, գազը, հոսանքի բաշխումը վերահսկվում են Ռուսաստանի կողմից։ Չկարողանալով անել այդ ամենը, չկարողանալով անել բարեփոխումներ տնտեսության մեջ, դատաիրավական համակարգում։ Դե ինչու չեն անում, մենք տեսնում ենք հեծում ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Դուք եք տեսնում ինչ է կատարվում։ Ես Դա տեսնում եմ, իրենք ներկայացնում են որպես ռուսական այդ մենաշնորհի դեմ որպես պայքար են այդ ամենը ներկայացնում։ Եվ ինչին բերեց այդ պայքարը։ Այդ պայքարը սկսվեց այն պահից, երբ որ Հեցի տնօրենը ասաց մի արտահայտություն արեց, որը իրենք մեկնաբանեցին որպես քաղաքական։ Այսինքն նրան հոտ դրա համար չեն դատում, չէ՞ որ նա ռուսական օլիգարխ է, երբ որ իրան բերում էին, երբ որ դուք իրան ընդունում եք, երբ որ դուք իրան բարերար եք համարում, լուսանկարվում եք, ինչ որ բան փոխվեց, ոչ։ Նա էլ ավելի ռուսական օլիգարխ էր, քան առաջ, կամ հիմա։ Նա պարզապես ձեր իշխանությանը սպառնալիք նետեց, դա է, այն էլ քրեականորեն անապացուցելի մի բան, որովհետև մեր ձևով խոսքը դա քրեական հանցագործություն չէ, ապացուցեք, որ նա քրեական է։
Մինչև չեք ապացուցել, մենք ստիպված ենք իրեն համարել քաղաքական բանտարկյալ, որովհետև նրան ներկայացած քրեական մեղադրանքները ապացուցված չեն։ Ուստի մենք չենք կարող աջակցել դրան, ինչպես նաև Վարշավին եկեղեցու դեմ։ Մենք համարում ենք դա հակաեվրոպական է, մարդու իրավունքների, խոսքի եւ խղճի ազատության, Հայաստանի սահմանադրության նաև կանոնների դեմ է։ Այդպես որ իհարկե մենք համարում ենք, որ եվրոպական կուսակցությունը եւ եվրոպական խորհուրդը չեն կարող ընդունել իր կազմ երկիր, որը այդպիսի բաներով է զբաղվում։ Եվ Եվրոպան մեզ հետ համաձայն է։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, պարոն Խզմալյան։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանի հետ։ Շնորհակալ եմ հետևելու համար, կհանդիպենք։